Այ Superstar 5 թատրոնի փուլ։ Սա մեկը մյուսին հաջորդող բարդ փորձություններով վճռորոշ փուլ է։ Թատրոնի փուլ անցած 148 մասնակիցներից մնացել են 41-ը։ Փորձությունների վերջին 3-րդ օր։ Մասնակիցները այսօրը սկսեցին լարված նյարդերով։ Նախորդ օրը նրանց բաժանվել էին երգեր, որոնցից նրանք պետք է ընտրեին միայն մեկը։ Ելույթից առաջ վերջին փորձերն են։ Շուտով արդյունքը կտեսնենք բեմի վրա։ Եվս մեկ քննություն, եվս մեկ հնարավորություն փայլելու համար մի շատ կարևոր նախագծում, որը կոչվում է Հայ Սուպերստար։ Նրանք ֆիզիկապես հոգնած են։ 2 օր տևած պայքարից հետո մասնակիցները պատրաստվում են վճռորոշ փորձությանը։ Փորձությունների 3-րդ օր։ Մասնակիցները պետք է ներկայանան սոլո համարով։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, կրկին առավոտյան ժամը 9 թատրոնի փուլի վերջին օրը մեր 41 մասնակիցները մեկ գիշերվա ընթացքում պետք է պատրաստեին մեկական երգ եւ այսօր ներկայանային ժյուրիի դատին։ Սա արդեն իրոք բավականին լուրջ։ Յուլիա Սավիչևը ոնց հասկացա, Պրաստի Զալյուբով։ Ոնց է։ Շատ լավ։ Ընդամենը 10 րոպեում եմ սովորել։ Ապես, չլինի կարաոկեներում երգել ես այս երգը լավ։ Ուղղակի ծանոթ չէր ընդհանրապես, առաջին անգամ եմ լսում, բայց շատ շուտ սովորեցի։ Առաջին անգամ ես լսում։ Չէի լսել ընդհանրապես ես այս երգը։ Ты сердце мое, прости за... Չէի լսել ես։ Շատ ակտիվ է, էլի բայց։ Pink so what։ Na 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 na։ Na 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 na։ Չխանգարենք։ Ты сердцем меня, я просто любила։ Վերևը։ Չէ, արդեն հասել եմ մեր մյուսը։ Նույն момент ամենավերևի մասն եմ ուզում տեսնեմ, ձգում ես թե չէ։ Ты сердцем, չէ դա։ Ты сердце мое, прости за любовь, остыла։ Շատ լավ, շատ սիրում։ Pink որոշեցի չընտրել, որովհետև անցածին ավելի արագ աշխուժ բան է ընտրել, այս մեկը ցանկացա ավելի հանգիստ, դանդաղ, մեղեդային երգ։ Բարերը սովորել ես։ Հիմնականում գիտեմ, բայց շփոթվում եմ։ Թղթով ես էլի բարձրանալու բեմ։ Կփորձեմ այս անգամ չբարձրանամ թղթով։ Փորձեք ընդհանրապես առանց թուղթ բարձրանալ բեմ, որովհետև դա օգնում է եւ հետո ժյուրին եթե տեսնի առանց թուղթ, դա եւս մեկ բալա ձեր օգտին։ Պրաստի Զալյուբով լավ եմ պատրաստվել, բայց ձայնից հետ մի քիչ խնդիրներ կան։ Հուսանք լավ կլինի։ Ես ընտրել եմ Յուլիա Սավիչևի երգը, որ առաջին անգամ լսել եմ երեք, չէի իմանում ընդհանրապես այդ երգի մասին, ու նախապատրաստվել եմ գիշերը, ու մի քիչ էլ հիմա աշխատում եմ էլ չկարդամ, որ բառերը արդեն ուղղակի մեջ տպավորվի, հիմա էլ օգնում եմ գոլեգայիս անգլերենից թարգմանել իր երգը։ Փորձել եմ երկար քնեմ, որ ուղղակի հանգստանա, որպեսզի կարողանամ լավ երգել։ Pink պիտի երգեմ։ Փորձում եմ ամեն ինչ անեմ, որ լավ երգեմ, ուղղակի ձենս խզվել է։ Բայց ոչինչ, մի բան կանեմ։ Չեմ հանգստացել։ Տենց պարկել էի, որ հանգստանամ, բայց չստացվեց, որովհետև մտածում էի անընդհատ։ Նախապատրաստել եմ Սավիչևը Պրաստի Զալյուբով։ Չգիտեմ, ուզում եմ, որ շատ լավ ստացվի։ 3 ժամ եմ հանգստացել, պատրաստել եմ Pink, շատ եմ սիրում իրան։ Այդքան էլ երգի երաժշտությանը ծանոթ եմ, պատրաստ եմ, ուղղակի բառերն եմ շատ շփոթում։ Դե տեսնեմ, աշխուժ եմ լինելու, բարելու եմ։ Ժյուրիի 4 անդամները արդեն տեղում են։ Քիչ հետո նրանք պետք է լսեն վերջին փորձության առաջին մասնակցին։ Տեխնիկական վերջին շտկումներն են։ Արամեն Պետրին սեփական նախաձեռնությամբ որոշում է փորձել ձայնը։
Մեկ Այստեղ մի քիչ մանիտոր տվեք, էլի, ընդեղից է ձենը, պարտալից է։ Ռաս, դե չկա։ Ռաս, մեկ։ Ռաս, այմա եկավ։ Ռաս։ Մեկ, լավա։ Հա, լավա, հիմա լավա։ Մասնակիցների համար ստեղծված են բոլոր պայմանները։ Նրանց մնում է միայն չհուզվել, որպեսզի հնարավորինս լավ ներկայանան։ Դե ինչ, դիմավորենք առաջին մասնակցին։ Գյումրեցի Արմեն Կովալենկոն այն մասնակիցն է, ով ռեփ ժանրով հաղթահարեց բոլոր փորձությունները։ Չնայած նրան, որ Արմենը փուլերի ընթացքում ժյուրիի անդամներին իր ելույթներով համոզում էր, միևնույնն է, հայ սուպերստարը եղել եւ մնում է վոկալի մրցույթ։ Ինչ ես երգելու։ Ես հետևեցի մեր ժյուրիի իմաստուն խորհրդին, բայց փորձում եմ այսօր էլ տարբերվել, քանի որ բոլորս գիտենք գաղտնիք չէ, որ վոկալայինով ես չեմ տարբերվում, առավել շատ վատ եմ շատ մասնակիցներից, բայց ինչով կտարբերվեմ այսօր, որ այն երգը, որը պիտի երգեինք անգլերեն լեզվով, ես թարգմանում եմ հայերեն եւ իմ տարբերակով եմ ներկայացնում մեր հարգելի ժյուրիին։ Այսինքն երգելու ես, թե ռեփ ես կարդալ։ Երգելու եմ, բայց իմ մեկնաբանությամբ երգը։ Ես ուզում եմ զգալ ինչն է մեզ կապում կպատմեմ ասում թե ինչ ենք երդում անբարբար լեզվով որը չեմ սերտել Պարզապես ուզում եմ զգալ ինչպես է սերակ նվաճում ինձ Կրակի միակներում իմ արյունը հում Կայցը պուշ կյանքում չվախնել իզում Չեմ ուզում մերնել Կամ ապրել այսպես Չդարձած երկու Չամպաբաժանում ու եթե պակեմ Զույգ աչքերս լուր Թող չզգամ թախից Այլ ապրեմ հաչում Շնորհակալություն Արմեն ջան։ Արմեն, մեկ օրվա մեջ գրել երգի նոր բառեր եւ երգել այդ երգը եւ որ ռիթմով մի քանի տեղ չի համապատասխանում, բավականին բարդ է։ Ես քեզ գիտես ինչ խորհուրդ կտամ։ Ես քեզ խորհուրդ կտամ, որպեսզի դու գրես բառեր, բայց ինքդ չկատարես։ Որովհետեւ այո, տես լինում է։ Օրինակ Պարուս Սևակն էլ հիանալի գրում է, բայց ինքը չէր կարողանում արտասանել։ Տես լինում է մարդկանց մոտ։ Դու գրի, բայց չի նշանակում, որ պետք է անպայման դու ստեղծագործ ես երգելու մասով ընդհանրապես, որովհետև սա իմ կարծիքն է, երգելը քո մոտ այնքան չի ստացվում։ Արթուր Մացակյանը զգում է բեմը, սիրում է երգել եւ դա նրա մոտ լավ է ստացվում։ Խմբերի փուլը Արթուրի համար իսկական փորձություն էր։ Երկար որոնումներից հետո, երբ նա արդեն հուսալքված էր, Արմեն, Գուրգեն, Սուրեն Երյակը նրան ներգրավեց իր խումբ։ Ելույթի վերաբերյալ կարող են լինել տարբեր կարծիքներ, բայց մեկ բան միանշանակ է, նա դեռ շարունակում է պայքարել։ Միակ մարդն ես, որ երգում ես երևի թե այս երգը, որովհետև բոլորը ֆիլ են երգում։ Այս երգը, Արամ ջան, այս երգը շատ եմ սիրում։ Այս իմ ամենասիրած երգն է, Maroon 5-ն է, իմ սիրած երգերից մեկն է։ You chose in the star, and I made, I wanted the heart, then I fade, you fit in the eye, I made it again, I said I behave. You were in control, and I waited for more than a show, and I waited to what I keep, my ego is big, to what I see. And
the monkey head. Telling us you know I know you. Get them don't drink or you wanna move like Jagger. I wanna move like Jagger. I wanna move like Jagger. I know it's in control you. Look into me and I'll show you wanna move like Jagger. I wanna move like Jagger. I wanna move. And baby, it's hard in the face to broken heart. In the street, to water the ride, to wait in an eye. I made it be wide. Oh, so I'm gonna the car when I ride it, wherever you are. Get excited, I wanna the steal, I wanna the key, to follow the heat. And I'm gonna ride it this, you must know I know you. Kissing us a jump, I'll show you wanna move like Jagger. I wanna move like Jagger. I wanna move like Jagger. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արտուր, ես թույլ տուր քեզ շնորհավորեմ մի բանի համար, որովհետև դու ռիսկ ես արել, դուխ ես արել վերցնել հենց այս երգը երգել, որովհետև այս երգը միանշանակ 100 անգամ ավելի դժվար է, քան թե ֆիլը։ Ես քո այդ դուխը ողջունում եմ։ Բրավո, ինչքան հնարավոր է երգեցիր։ Շատ վատ եմ եկել, խայտարակ եմ եղել։ Ինչ ասեմ, խոսք եմ տալ, եթե անցնեմ, այս երգը ես պետք է ծերիստեր երգեմ ու առանց թղթի, սենց ջագի-ջուգիներով երգել եմ, եթե անցնեմ, պապայի արեմ։ Ինձ եթե տենց հնարավորություն տան, ես այս երգը պետք է սովորեմ բառերը, անգին ու ջագի-ջուգի երգեմ, որ սաղ աշխարհը ցնցվի։ Հաջորդ մասնակիցը Լիլիթն է։ Համարյա չեմ հանգստացել, ամբողջ գիշեր արթուն եմ մնացել, սովորել եմ երգը Pink-ի So What։ Չգիտեմ ոնց կստացվի, ձենս մի քիչ կտրված է, բոլորն էլ ոնց որ այդ պրոբլեմը ունեն, չգիտեմ ոնց կլինի, մի տեսակ վատ կանխազգացում ունեմ, որ չեմ անցնի, որովհետև այդքան էլ դուրս չի գալի ոնց եմ երգում երգը, բայց չգիտեմ, տեսնենք։ Շնորհակալություն։ Ամեն ինչ հասկանալ եմ, մենակ այդ վերջը ինչ էր այդ պլաստինկա Это было задумано. Դու եկավ ելույթ հետ։
Ոչ։ Բարերը մտնակ ոնց որ ասի tonight, I'm rockstar tonight։ Բարերը tonight, I'm a rockstar tonight, I need you։ So, это мне երկել։ Լավ էր, ոնց որ Ժյուրիի անդամները կարծես մասնակիցների ելույթներից այնքան էլ գոհ չեն։ Մեկը մյուսին հաջորդող փորձությունները գուցե ուժասպառ են արել մասնակիցներին։ Ինչևէ, դա արդարացում չէ։ Նախագծի երաժշտական պրոդյուսերը որոշում է խոսել մասնակիցների հետ։ Ինչ է կատարվում ձեր հետ ընդհանրապես, որ բոլորը դուրս են գալիս բեմ վախեցած, որ ոնց որ ստիպը ծեծած դուրս գա բեմը, լուրջ եմ ասում, չափազանց վատ է, գոյություն չունի ելույթ, ամեն առաջի օրը բոլորը ավելի լավ են ելույթ ունեցել, քան այսօր, երբ որ իրանց համար արդեն կա պայմաններ, երաժշտություն կա, միկրոֆոն կա, երբ որ արդեն իրանց նայում են որպես անցած մարդիկ, ոչ թե 2000-ից ևս մեկը։ Ինչ է կարող, մի հատ կարաք ինձ ասեք, խի ասենց հոգնածություն բոլորիդ մեջ ասենք։ Ռեալ բան եմ ասում, սենց եթե շարունակվի, ես ասեմ կարող է մի 3 հոգի սենց երկի, ասեմ դե ու էս ընդհանուր գնահատականը, եկեք մենք ուղղակի ում ենք մտածում լավ կլինի, անցկացնենք գնա, որտեղ ռեալ մեկը մեկից հետո խայտարակ է լինում, ես ինչ է կատարվում։ Հիմա ասում են ժամանակ եւ դեռ ուղղելու բան կա, մնացած թափ տվել ձեզ, բոլորը համարեք այսօր ձեր վերջի ամերգա, ոնց կուզենաք տպավորությունը լինի մարդկանց մոտ, լավագույնը, չէ՞։ Դե այդ լավագույնը սպասում ենք, լուրջ եմ ասում, ձեր մի քիչ, մի փոքր լավ արած բանով հենց ենք ընդ ուրախանում, չեք պատկերացնում։ Հիմա ոչ թե վատն ենք ման գալիս, որ ասենք չէ, այլ լավն ենք ման գալիս, որ ասենք հա։ Սա սպասում ենք ձեզ հաջողություն։ Մասնակիցները պետք է հավաքեն վերջին ուժերը։ Սա վերջին փորձությունն է։ Ժյուրիի անդամները նրանցից սպասում են ավելին։ Ժյուրիին այժմ կներկայանա Ջուլիետան։ Նա այն մասնակիցներից է, ում հուզմունքը կարծես չի խանգարում։ Հասցրել եմ բառերը սովորել, կարծում եմ հասցրել եմ սովորել, հասցրել եմ երգի մեղեդին հիշել ու նախապատրաստվում եմ հիմա։ Na bye. Շատ դժվար է։ Դե ասա։ Չգիտեմ։ Վատ չէր, բայց լավ էլ չէր, որտեղ մի նոտայից վախեցա ու զգացվեց, որ վախեցա։ Որ նոտայից կոնկրետ։ Չգիտեմ կոնկրետ որն։ Tonight-ը վերջի։ Հələ։ Tonight, I'm alright։ Հաջորդը ժյուրիին կներկայանա Արսեն Ջալավյանը։ Փորձությունները նա մինչ այս հաղթահարել է հեշտությամբ։
not sure I understand. They're all of they given. Oh no, I still and tell to God, and who just in the place. Oh yeah, my hurts like a language I don't understand. I just wanna feel real love, feel the heart that I live. 'Cause I got so much life falling through my face, gone into waste. I don't wanna die, but I can't don't live in it. Before I'm falling into love, I'm ready to live. Shame myself to leave. That's why I keep on running. And for a while, I can see myself coming. I just wanna feel real love, feel a hand on a living. 'Cause I get to my life, life into my ways, going to waste. And I need to feel real love, feel up when I saw I can run, I can turn on. Շնորհակալություն։ Հաջողություն։ Քանդակեցիր մի Հա, քանի մի տեղ։ քիչ քանդակի։ Բայց դու հիմա հələ ասա, դու ոնց ես գնահատում քո ելույթը։ Դե թե բառերը ռուսերեն ասեմ կներեք։ Я думаю, что это на самом деле я доволен этим выступлением. Если бы не слова, то я был бы очень бы доволен. Главное, я доволен. Пусть что будет. Иран, встречайте. Նինան եւ Անահիտը եկել են Թբիլիսի քաղաքից։ Այս փուլից հետո պարզ կդառնա, թե որքան ժամանակով են նրանք այստեղ, Երևանում։ Հանգստացել ենք, կարելի ասել, որ չենք հանգստացել։ Պատրաստել ենք Յուլիա Սավիչևա եւ կարծում եմ պետք է այսօր լավ երգենք։ Ես էլ նույնպես ու վստահ եմ այսօր ինքս իմ մեջ։ Չգիտեմ, հույս ունեմ։ Тишина.
крышей. Сегодня я ушла, а ты не слышала. Ты сердце мое проси за любовь, остыла. И сердце мое проси, что любила. Ты сердце мое проси за любовь, остыла. Послушай меня, я просто любила, просто любила, просто любила. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ օրվա եւ ընդհանրապես թատրոնի փուլի ամենակարևոր պահն է։ 41 մասնակցից ժյուրիի անդամները պետք է ընտրեն 24-ին։ Սիրելի հեռուստադիտող, կրկին քննարկում փակ դռների ետևում։ Ովքեր են անցնելու հաջորդ փուլ, սա է օրվա խնդիրը։ Քաղցր երեխայում լավ է, մաքուր է։ Ամենայն դեպս ինքան սպասել է մեր համար այսօր։ Իմ լուսանկարը դրել եմ ոչերի թե այոների մեջ։ Սուրուն ասում է հաստատ այոների։ Մի քիչ ճիշտ է, հույս կա, հույս միշտ է կա, բայց ամենայն հավանականությամբ չեմ ասի, որտեվ վատ եմ, շատ վատ եմ երգել։ Չգիտեմ, կատարումիցս գոհ չեմ, դրա համար ոնց որ Սուրեն ասաց, հույս մի քիչ լինում է։ Հավանականությունը, չգիտեմ, չեմ կարող ասել։ Գիտեք ոնց կասեմ, այսօր իմ երգելը ինձ դուրս չեկավ, բայց ես մտածում եմ, որ ժյուրին կուզենա որ ես մնամ, չգիտեմ։ Զգալով էլ է երգել։ Շատ լավ աղջիկ։ Կարծում եմ ոչ, որովհետև ձայնի սկսվածությունը թույլ չտվեց, որպեսզի ներկայանամ այնպես, ինչպես պետք էր եւ ինչպես կարող էի։ Եթե հաշվի առնենք որպես շոու, որ նայենք, ինձ թվում է, որտեվ իմ համար էսի առաջի հերթին ավելի շատ որպես շոու է, ոչ թե որպես երգի մրցույթ է, բայց երգն էլ համեմված իր շոուով, ես մաքսիմալ ուզում եմ շոու ցույց տամ ու անում եմ իմ հնարավորությունների սահմաններում, ճիշտ է, մաքսիմումը չէ, բայց հնարավորությունների չափ ինձ ցույց եմ տալիս։ Տեսնենք, ինձ թվում է, որ կանցնեմ։ Կատարումս այսօր շատ լավ չէր, 50-50-ը։ Չգիտեմ։ Ուզում էի որ լինեի, բայց չեմ հասել իմ կարծիքը։ Կարծեմ երևի։ Ինքը ես sense ասեմ։ Ծամացորություն կար մի քիչ, բայց ինքը ես իրանից ավելի շատ էի սպասում, քան այսօր ստացել։ Չգիտեմ, մի խոսքով, երևի թե չեկա։ Думаю, что да. Ճիշտն ասած չգիտեմ, որովհետև այսօր բավականին վատ ներկայացա։ Ես այդպես չէի մտածում, որ կարող է խառնվեմ իրար ու բառերը մոռանամ, նույնիսկ թուղթը ձեռս ես չկարողանամ, էլի։ Չգիտեմ։ Ես շատ եմ ուզում որ ինձ ասեն այո։ Չէ, ընդհանրապես, յա կբացվի ու ինձ էլ նույն չափ հետաքրքիր կլինի ինքը, ոնց որ քեզ։ Յա կարող է չբացի, բայց այն որ կա մեջը համովություն շատ մեծ, այդ ես էլ եմ զգում։ Ձերքի ողնաշարով զգում եմ, որ այդ աղջիկը ինչ որ շատ լավն է, բայց այդ բացվածությունը կլինի թե չէ, այդ ինքը չի խոսում։ Չեմ սիրում այդ հարցը, չգիտեմ, պատկերացում չունեմ։ Այդ միակ հարցն է, որի պատճառով դեռ մինչև հիմա այստեղ կանգնած ենք։ Տենամ Աստված տա անցնեմ, ավելի լավ կարա երգեի, բայց տենանք։ Աստված տա լավ լինեն, չգիտեմ։ Չգիտեմ, սիրտս փախնում է։ Անհանգիստ ենք շատ, ուղղակի սպասողական իրավիճի հետ անորոշությունից։ Ավելի լավ է թեկուզ եթե ասել են բացասական մենակ թե ասեն։ Անորոշությունը շատ
Չգիտեմ, ավրա։ Երկար եւ բարդ քննարկման արդյունքում ընտրվեցին այն մասնակիցները, ովքեր այս փուլը անցնելու համար արեցին ամեն հնարավորը։ Մասնակիցները կրկին բեմ են բարձրանում։ Այժմ նրանք պետք է լսեն ժյուրիի վճիռը։ Երկար եւ բարդ քննարկման արդյունքում ընտրվեցին այն մասնակիցները, ովքեր այս փուլը անցնելու համար արեցին ամեն հնարավորը։ Մասնակիցները կրկին բեմ են բարձրանում։ Այժմ նրանք պետք է լսեն ժյուրիի վճիռը։ Հարգարժան յոթնյակ, եթե անգամ ընթացքում դուք շատ համակրելի էիք ժյուրիի մասնակիցներին, Արտուր դու, Սուրեն, Բեջան, Գևորգ դու, հատկապես, անունները ում հիշում եմ տալիս եմ, դուք այսօր վատագույնը չէիք, անցել եք դուք այս 7 'Cause I got too much life running through my veins, going through waves. I don't wanna die. That's why I keep on running. Stjórnhávur! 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 Not sure I understand. Ես կուզենայի խնդրեի, որպեսզի առաջ գար 0450 համարը։ Խնդրում եմ, որպեսզի առաջ գա մյուս մասնակիցը 1645 համարի ներքո։ Տասնվեց 00 0710 1040 1625 0388 Ուզում եմ նշեմ այն, որ այս յոթնյակը, որ այս պայն առաջ է եկել, առավել լավագույնն ժյուրիի համար։ Ժյուրիի համար որպես ելույթ ունեցող երգիչներ, արտիստներ, դուք այսօրվա այն լավագույն յոթնյակն եք։ Դուք անցել եք։ Շնորհավորում եմ ձեզ։
Միլացի, արդեն ամեն ինչ անցել է։ Դու անցել ես հաջորդ փուլ։ Շնորհավորում եմ ես քեզ։ Քսանչորս հոգուց 14-ը արդեն անցան։ Ես խնդրում եմ, որպեսզի առաջ գա համար 16-16-ը 0061-ը 1089-ը 0370-ը 1606-ը 1629-ը 0018-ը Ես կարծում եմ, որ դուք առաջ եք գալիս, նաև ձեր ընկերները նկատեցին, որ հիմա մեր առջև կանգնած են մարդիկ, ովքեր նկատել են եղել ամենասկզբից։ Ում մասին մենք բազմիցս խոսել ենք եւ ուղղակի այո չենք ասել ենք այո, որովհետեւ դու լավն ես, ուժեղ ձայն ունես, այո, որովհետեւ դու տաղանդավոր ես, այո, որովհետեւ քո շարմը ու քո տեսակը մեզ պետք է, այո, որովհետև դու լավ ես երգում, այո, որովհետև դու այն տիպն ես, որի մենք պատկերացնում ենք մեր բեմում կանգնած, այո, որովհետև դու արժան ես, որպեսզի Ֆրանսիայից գաս հասնես քո հայրենիք, այո, դու էլ արժան ես, որպեսզի դու քո երկրից գաս հասնես քո ապրելու երկրից գաս հասնես քո երկիր, քո հայրենիք։ Այսինքն բոլոր այն մասնակիցներն եք, ովքեր բառից բուն իմաստով աչքի են ընկել մեր կողմից, բոլորդ հետ կապնվել ենք հենց միանգամից, վստահություն եք ներշնչել։ Ես շնորհավորում եմ ձեզ, ձեր անցած ճանապարհը եւ ցավում եմ, որ էլ չեք շարունակելու, դուք չեք անցել հաջորդ փուլը։ Sometimes it hurts instead. Sometimes it lasts and loves, but sometimes it hurts instead. Հիմա դուք կանգնած եք 20 հոգով, ձեզնից 10-ը անցնելու են, իսկ 10-ը չեն անցնելու։ Հիմա մենք կասենք մարդկանց համարները, ովքեր անցել են։ Այս 20-յակի առաջին անցածը 0 0 4 1 Նենց չես կարող շնչես կանգնած ես, չգիտես ինչ անես, ում ձեռը բռնես ու ահա որ։ Բայց վերջը ինչ եղավ, անցել ես թե չէ։ Անցել եմ, բայց Եվ ասա որ անցել ես։ Չգիտեք։ Չէ, որտեղից իմանայի։ It's alright. It's alright. Հաջորդ մասնակիցով անցնում է հաջորդ փուլ համար 16 77 'Cause I got too much life running through my veins. Mr. Bean, Going
Անցել ես։ Շնորհավորում եմ քեզ։ Զբաղեցրու քո տեղը օթյակում։ Մյուս մասնակիցն է, որի համարն է 2475։ Երջանկության արդյունքները։ Շնորհավորում եմ քեզ։ Դրա մենք պտտվի թող տեսնենք քեզ արդյունքները։ Դու գեղեցիկ ես արդյունքները, պտտվի մի հատ, պտտվի։ Չէ, դա պտտվի։ Սիրելի հեռուստադիտող, մեր աղջնակը ամաչկոտ է փոքրինչ, բայց ես նա կպտտեմ։ Ոնց անեմ, որ գլուխդ բարձրացնես։ Դե ասա մի բան, ինչ ես զգում։ Չէիր հավատում։ Չէի սպասում։ Այսինքն չէիր հավատում։ Դե հա։ Ու կարծում ես, что անցար գցիր տուն։ Դե կոկորտս հիվանդ եմ իմ փոքր։ Այսպես։ Տավ չտանջեմ քեզ, գնա լացի, այնտեղ գնա, շնորհավորում եմ, գնա։ Ու հաջորդը այսպիսի ծափահարությունների կարժանանա 0149 մասնակից։ Շնորհավոր։ Ով է գալու հիմա։ Շնորհավորում եմ ես քեզ, շնորհավոր։ Ասա Ես արդեն պատրաստվում եմ այսպես լացել։ Ինչ ասացին, որ երբ որ անունը տվեցին ինչ զգացիր։ Չէ, այդպես չասին, այնտեղ ծափահարեցին, ասեց հաջորդ այսպիսի ծափահարությունների կարժանամ ես այսպես։ 0149 ոգևորվել եմ։ Մերսի։ Լավ, ամեն ինչ։ Հա, գնա։ Դեղերի կարիք պետք չի։ Գնա, գնա։ Հաջորդ մասնակիցով ձեզնից կուրախանա ու հույսով եմ պատասխանատվությամբ կլծվի 2100 0433 համարն է։ 081-ը։ Համար 0177
Մասնակիցը, ով որ անցնում է մյուս փուլ եւ դա համար 0-0-87 համարն է։ Մնացիք 11 հոգով ու ցավում եմ, որ պետք է մնաք 10 հոգով։ Եվ որ կարդամ հաջորդ մասնակցի համարը։ Հավատացեք, ամեն մեկիդ համար ցավում ենք, ոչ այնքան ինչքան դուք եք ցավում, բայց ինչքան որ կկարողանաք ցավալ ձեզ լավ ցանկացող մարդը, մենք հիմա ցավում ենք այդքան։ Ամեն մեկիդ հետ կապել էինք հույսեր սկսած առաջին փուլից։ Նոր մարդ մեզ համար այստեղ չկա, ում չենք ճանաչում, գոնե մի քիչ եւ ում չենք ուզում տեսնենք։ Շատ ենք ուզում բոլորիդ տեսնել այսօր բեմում եւ բոլորիդ տեսանք։ Ցավոք ձեզնից ընդամենը մեկ հոգու կտեսնենք մեզ բեմում։ Երեխեք շատ լավն եք բոլորդ էլ։ Իրոք շատ լավն եք։ Եթե դուք գիտեք ձեր չանցնելու պատճառը, ուրեմն դուք եւս մեկ քայլ առաջ եք կյանքում, որովհետեւ գիտեք ինչու ուղեք։ Երբ որ մյուս անգամ կհասնեք այս աստիճանին ու պետք է բարձրանաք եւս մեկ աստիճան։ Ես հիշում եմ մասնակիցներից մեկը մեր ցավոք դուրս եկած մասնակիցներից մեկը մեզ մի օր ասեց, որ մարդիկ իրենց սխալների վրա են սովորում։ Ինքը առաջինը չէ, ով այդ ասեց, բայց ես հույսով եմ, որ ինքը հետ կկիրառի, որպես դուրս եկած մասնակից, եւ հույսով եմ, որ դուք կկիրառեք այդ։ Հաջորդ մասնակիցը, ով անցնում է հաջորդ փուլ եւ վերջին մասնակիցը ցավոք համար 0222 Եվ վերջին մասնակիցը ով անցավ հաջորդ փուլ 0222 գնացինք, արի, ես քեզ շնորհավորում եմ։ Ինչ ես զգում։ Կանգնել էր այդքան մարդու մեջ դու մտածում էր, որ ես դու ես հասցելու, հա? Հետ մի կտոր մտածում էր գոնե։ Չէ, ընդհանրապես չէր մտածում։ Հա դիմավորեք ու ընդունեք նրան, ինքը ձեր խմբից է արդեն։ Վերցրելի հեռուստադիտող, ահա են 24 մասնակիցները, ովքեր անցան հաջորդ փուլ։ Իսկ մենք ասում ենք հաջողություն կհանդիպենք workshop փուլում։ Ոնց եք հաղթողներ։ Գիտեք հայ սուպերստարը, շատ եթերում։